Ինչ արժե։ Ստացեք։ Հատտվեք։ Վերգինե Բագենյանցի ժենգյալով հացի մասին Վանաձորում արդեն շատերը գիտեն։ Արցախից է Հայաստան գալուն պես սկսել է ժենգյալով հաց թխել եւ վաճառել։ Սկզբնական շրջանում տանն էր պատրաստում, հետո պահանջարկը մեծացավ եւ Վանաձորի սննդի շուկայի տարածքում փոքրիկ տարածք վարձակալեց եւ ընդլայնեց գործունեությունը։ Թեև պետության կողմից նպաստ է ստանում, բայց ուդ երեխաների կարիքները հոգալու համար լրացուցիչ աշխատանք էր պետք։ Վերգինեի ամուսինն ու ավագ որդին Արցախյան վերջին պատերազմին զինվորագրվել են հենց առաջին օրից։ 44-օրյա պատերազմը, սակայն, տարավ ամուսնուն։ Ուդ երեխաների հոգսը իր ուսերին է, բայց արցախցու ամրությամբ է տանում այն։ Ժիլետ էր ստացել, ասաց, չէ, դի ես չեմ հագնում, կավատղոս չունենա, կտամ իրան։ Աստղիկ Հարությունյանն էլ է Արցախից։ Սարսափն ու վտանգը զգալով պատերազմի երրորդ օրը Աստղիկի ծնողները նրան 4 տարեկան տղայի հետ ուղարկում են Վանաձոր։ Իրենք շարունակում են մնալ հայրենի Մաճկալաշենում։ Միշտ որ մի հատ ձեն էր գալիս, վախենում էր, ասի չէ, մի քիչ փանեմ։ Նոյեմբերի 9-ի պայմանագրից հետո Աստղիկը վերադառնում է ծնողների մոտ հայրենի գյուղ, բայց տեսնում է, որ թշնամին արդեն շատ մոտ է։ Գյուղը մշտապես գտնվում է թշնամու նշանառության տակ։ Խազած կոչվող սարում են իրանք, բարձունքում իրանքը, ներքևը մենք ենք։ Արցախցիները պատմում են, որ արդեն կան բնակավայրեր, որտեղ իր հողու ջրին կարճած արցախցիները ստիպված ապրում են թշնամու հետ, կողք կողքի։ Օրինակ Թաղավարդ գյուղում էլ իմ շրջանից, հա, գյուղի կեսը թուրքերն ապրում, կեսը հայերն ապրում, ով տեղ ունի հնարավորությունն իր երեխեքին հանում է, ով չէ մնում է։ Միակ զավակի համար քիչ թե շատ ապահովանքյուն գտնելու հույսով Աստղիկը որոշում է կայացրել տեղափոխվել եւ բնակություն հաստատել Վանաձորում։ Իսկ թե ինչպես էր վաստակելու օրվա հացը, նա դեռևս Արցախում էր ծրագրել։ Այժմ Վանաձորում, Հայաստանում, իսկ գուցե մի օր էլ նաեւ իր երկրի սահմաններից դուրս կկարողանա հայտնի դարձնել Արցախի հողի համն ու հոտը տարածող ժենգյալով հացը։ Ես կարողանամ իմ օրվա հացը վաստակեմ։ Որոշեցի, որ թեկուզ հայրենիքից հեռու եմ մի քիչ, բայց Արցախի համահոտը ես էլ իմ հետ բերեմ ստեղ, ստեղի մարդկանց ծանոթացնեմ։ Աստղիկ Հարությունյանի ապրելու միակ միջոցն այսօր ժենգյալով հացից ստացած արդյունքն է, քանի որ սոց ապահովության նպաստ ստանալու հետ էլ խնդիրներ կան։ Ամսի մեկից նորորեն քա չեն կարողանում նպաստ ստանալ, օրինակ ես 2 ամիսա չեմ ստացել, 14.5 նպաստում ստանում, բայց չեմ կարողանում ստանամ ստեղից։ Կռվից հետո օնլայն ստանում էին սաղը, բայց հիմա մենակ տեղահանվածներն են ստանում։ Պատերազմն ու կորուստներն ավելի են ամրացրել Արցախցուն, նրանք աներեր են իրենց որոշումների մեջ։ Իմ կարծիքով պետք է Արցախցին որոշի իր կարգավիճակը։ Չգիտեմ ոնց է մտածում, բայց Արցախը հնարավոր չի Ադրբեջանի գազմի մեջ։ Արցախը պետք է ճանաչին որպես անկախ պետություն։ Թեկուզ փոքր, բայց պետք է ճանաչեն։ Չեմ պատկերացնում, որ կարող Ադրբեջանի կազմի մեջ լինի Արցախը։ Մեծ է կորուստը, մեծ է նաև ցանկությունն Արցախն անկախ տեսնելու։ Դրան հասնելու համար պետք է տնտեսապես հզորանալ, ապրել է պետք։ Վանաձորում նրան գտել են իրենց ապրելու միջոցը։ Միք հեռուստաընկերություն ռեգիոն 5+ համար։